180 րոպե տևողությամբ ավելի քան 80 մասնակցով Գյումրու ֆոտոնվարժանում կայացել է ֆիզիկա առարկայի օլիմպիադայի մարզային փուլը։ Մասնակցել են աշակերտներ Գյումրու և մարզի տարբեր համայնքների հանրակրթական դպրոցներից։ Ի տարբերություն մաթեմատիկա առարկայի, ֆիզիկա առարկայի օլիմպիադային մասնակցելու հնարավորություն են ունեցել ինչպես ավագ դպրոցի աշակերտներն, այնպես էլ 9-րդցիները։ 33 մասնակիցներ են այսօր ֆոտոն ներգրավում 9-րդ, 10-րդ, 11-ի ու 12-րդ հասարաններում։ Ինձ թվում է աշակերտները շատ լավ գիտակցելով, շատ հանգիստ նստած աշխատում են, կարգի ոչ մի խախտում չի եղել։ Աշակերտները, նրանց մուտքը վարժարան դասասենյակներ ապահովել է ճիշտ ժամանակին, տարբերակները բոլոր դասարանների համար ստացվել են, պատճենահանվել և ժամանակին բաժանվել, այսինքն ճիշտ նախատեսված 11:00-ին աշխատանքները սկսվել են, տևողությունը 180 րոպե է, աշակերտներին ամեն ինչ տեղեկացվել է, դասասենյակներում հսկողություն իրականացնում են ոչ մասնագետներ, հիմնականում հումանիտար ցիկլի, ռուսաց լեզու, անգլերեն, պատմություն, հայոց լեզու առարգաների մասնագետներ են։ Հանձնաժողովի նախագահը իր իրավունքների մեջ է, իսկ հանձնաժողովը, ովքեր ստուգելու են աշխատանքը, երկրի աշխատանքի ստուգումը կսկսվի օլիմպիադայի ավարտից հետո, երբ օլիմպիայում կայքում կտեղադրվի ճիշտ պատասխանները։